Բարի ուրձ, շարունակենք մեր ծանոթությունը Յուքոս կոնստրուկտորի հետ։ Ուրեմն մենք հասանք այն պահին, երբ որ արդեն ստեղծված էր մեր սայթը, մեր կայքը, եւ մենք ուզում ենք առաջին անգամ մտնել կառավարման վահանակ, այսպես է կոչվում, բայց ես հիմնականում այն կանվանեմ admin panel։ Հենց այստեղից մենք միանգամից կարող ենք կատարել մուտք։ Ահա տեսնում եք ներքևում գրված է my site-ը, իմ կայքերը, ընդ որում դուք կարող եք բացել ցանկացած քանակությամբ կայք կամ մեկ սահմանափակում, օրական 3 կայքից ոչ ավելի։ Անցնում ենք։ Կայք եւ տեսնում եք, որ առաջին անգամ մեզնից պահանջվում է որոշել մեր կայքի անունը։ Մենք կարող ենք հետագայում դա եւս փոխել, բայց հենց հիմա մենք կարող ենք գրել, ասենք թե ընդ որում այստեղ կարող եք ցանկացած անվանում ձեզ համար ընտրել, որից հետո մի քիչ առաջ անցնենք լեզուն կայքի։ Կայքի լեզուն դուք կարող եք ընտրել թույլատրվածներից ցանկացածը, ես ասենք ընտրում եմ հայերեն, բայց դա չի նշանակում, որ կայքի admin panel-ը, այսինքն կառավարման վահանակը կլինի հայերեն։ Նրանք կարող են տարբերվել, որովհետև կառավարման վահանակը մենք ստիպված ենք ուղակի վերցնել ռուսերեն, որտեղ հայերեն չկա, բայց ինքը կայքը երևա հայերեն։ Ընդ որում Յուքոսը ներկապահին միակ կոնստրուկտորն է, որը թույլ է տալիս հայերենով գրել բոլոր բաժինները։ Եվ հենց այստեղ դուք կարող եք ընտրել ձեր կայքի համար դիզայնը, տեսքը։ Առաջարկվում են ցանկացածը, դուք կարող եք ընտրել այստեղից, ընդ որում ընտրելուց դուք կարող եք շրջել եւ գտնել այն, որ ձեզ հատկապես հարմար է։ Էական չի, թե հիմա դուք որը կընտրեք, որովհետեւ հետագայում մենք այն կփոփոխենք եւ դիզայնի ընտրության մասին ես առանձին կասեմ, որովհետեւ շատ անգամ ցանկությունը առաջանում փոխելու։ Ես վերցնում եմ, ասենք, մի պարզ դիզայն, համաձայնվում եմ եւ ընտրված է դիզայնը, համարը տեսնում եք։ Հետագայում ես ցույց կտամ առանձին դասով, թե ինչպես կարող եք երկար ընտրել դիզայնը եւ նույնիսկ փոփոխություններ կատարել նրա գույների մեջ, գույների եւ նկարների։ Ես ըխմեմ, պրոդոլժիթ, շարունակեմ։ Ներկապահին այն պահնա, որ ես ասում եի, որ Յուքոսը կոչվում է կոնստրուկտոր, որովհետեւ հավաքվում է ամբողջ սայթը, այսպես ասած, պազլերից, կտորներից, տեսեք։ Ռեդակտոր սթրայից բնականաբար միանգամից վերցնում ենք։ Ուրիշինչ ենք ուզում, որպեսզի մեր սայթում լինի ֆորում, ֆոտոալբոմ, նորությունները, հյուրերի գրքույկ, տարբեր տեսակի հոդվածների կատալոգ, ֆայլերի կատալոգ, ինչն ենք ուզում, որ լինի, ըստ այդմը ընդունում ենք։ Օրինակի համար ասենք, ես ուզում եմ, որ ունենամ տվյալ դեպքում հոդվածների կատալոգ, ֆայլերի կատալոգ եւ բլոգ։ Հետագայում մենք նորից կատարենք փոփոխություններ եւ այն, ինչ որ մեզ անհրաժեշտ է, մենք կարող ենք ավելացնել։ Այսքանը բավական է, որովհետեւ հենց սկզբի համար անհրաժեշտ չի շատ ծանրաբեռնել ձեր կայքը եւ շարունակում ենք։ Մեզ յետ է վերադարձնում ղեկավարման վահանակ, control panel, կամ ես ավելի շատ այն կանվանում եմ admin panel, եւ այստեղ դուք տեսնում եք մի օգնություն, առաջինը, ամեն անգամ մուտք գործելուց ձեր կառավարման վահանակ այս նկարը կերևա, այս հուշումը կերևա։ Եթե չեք ուզում, որ այն երևա, ապա պետք է ընտրեք ահա այս դաշտը, որպեսզի ամեն անգամ ցույց տա։ Ուղղակի ուսումնասիրեք, թե ինչ հնարավորություններ կան այստեղ։ Մենք դրան դեռ կվերադառնանք, բայց եթե ձեզ հետաքրքիր է, ուղղակի ծանոթացեք կառավարման վահանակի հետ։ Տվյալ դեպքում ծանոթությունից հետո կարող եք այն փակել։ Եվ եկեք ուղղակի առաջին անգամ դիտենք, թե ինչ հնարավորություններ կա։ Ինչպես տեսնում եք, հենց սկզբից մեզ առաջարկվում է օգտվել այս հնարավորություններից։ Վերևում տեսնում եք ձեր admin panel-ի ղեկավարման վահանակի մենյուն եւ ձախից եւս այս բոլոր բաժիններին մենք հերթականությամբ առանձին կծանոթանանք։ Տվյալ դեպքում ես ուղղակի ուզում եմ ցույց տալ, թե ինչպիսի տեսք ունի մեր կայքը, երբ որ մենք բացարձակապես փոփոխություններ չենք կատարել։ Ահա այսպիսի տեսք ունի նախնական, որը մենք կամաց-կամաց կսկսենք փոփոխել։ Այսքանը ես ավելացնեմ այստեղ, որ եթե մեր կայքը որոշված էր հայերեն, ապա մենյուն այստեղ արդեն հայերեն է,
թե մենք շատ անգամ կօգտվենք հենց մեր ռեկավարման վահանակից ռուսերեն լեզվով, որտեվ այստեղից ավելի հարմար է շատ անգամ փոփոխություններ կատարել, բայց այսպիսի տեսքով կոնստրուկտորից ևս հեշտ է օգտվել, որտեվ ավելի արագ է կատարում փոփոխությունները, ինչպես ձեր հարմար կլինի։ Այսքան այս դասին, հաջորդ դասին մենք փորձենք մանրամասն ընտրել մեզ անհրաժեշտ դիզայնը։ Շնորհակալություն, ստացիք։